Ամեկ պլյուսի արցանց ուղիղ հերարցակմամբ դուք դիտում եք մեդիա կենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ Հունիսի 23-ին առավոտյան ֆիզիկական ուժի և հատուկ տեխնիկայի գործադրմամբ ոստիկանությունը ցրեց էլեկտրաէներգիայի թանկացման դեմ Բաղրամյան պողոտայում խաղաղ ցույցի մասնակիցներին։ Ջրցան մեքենայի երբեմն անգամ սեռական հայհոյանքների ուղեկցության բռնի ուժի գործադրմամբ Բաղրամյան պողոտայից հեռացված ակտիվիստներից 237-ը բերման ենթարկվեց, որոնք թեև կարճ ժամանակ անց ազատ արձակվեցին բոլորը, սակայն ոստիկանության գործողությունների արդյունքում նրանցից շատերը ստացան տարբեր մարմնական վնասվածքներ, մի քանի տասնյակ ցուցարարներ դիմեցին տարբեր բուժ հաստատություններ։ Ուշագրավ է, որ հունիսի 23-ին ոստիկանության ագրեսիայի թիրախում հայտնվեցին նաև լրագրողները, ավելի քան մեկ տասնյակ լրագրողներ բռնության ենթարկվեցին ոստիկանության կողմից, նրանց մի մասը ծեծվեց, մի մասի մասնագիտական տեխնիկան վնասվեց, մի մասին էլ նաև բերման ենթարկեցին։ Ընդ որում լրագրողների վկայությամբ այդ ողջ գործընթացին անխռով հետևում էին բարձրաստիճան ոստիկանները, իդեմս Երևանի ոստիկանապետ Աշոտ Կարապետյանի և փոխ ոստիկանապետ Լևոն Երանոսյանի։ Կատարվածից մի քանի ժամ անց, սակայն, Հայաստանի ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը հրապարակավ մի քանի անգամ ներողություն խնդրեց ոստիկանության թույլ տված սխալների համար և նաև հավաստիացրեց, որ իրենք հետևություններ կանեն և կփոխհատուցեն լրագրողների վնասված տեխնիկայի դիմաց։ Մինչ օրս, սակայն, ոչ փոխհատուցման, ոչ էլ գոնե համակարգում ծառայողական քննություն անցկացնելու մասին տեղեկատվություն չկա, իսկ հատուկ քննչական ծառայությունն էլ ուղիղ 10 օր կատարվածին ընթացք տալ չտալու շուրջ երկմտելուց հետո ի վերջո հուլիսի 3-ին օրենքով սահմանված վերջին օրը որոշեց քրեական գործ հարուցել լրագրողների մասնագիտական գործունեությունը խոչ դոտելու կապակցությամբ։ Բաղրամյան պողոտայում տեղի ունեցած բռնությունների և արձանագրված մարդու իրավունքների խախտման դեպքերի շուրջ այսօր մեդիա կենտրոնի տաղավարում զրուցելու ենք մեր հյուրերի հետ, մեր այսօրվա բանախոսներն են. Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը, Քաղաքացիական հասարակության ինստիտուտ հասարակական կազմակերպության տնօրեն Արման Դանիելյանը, Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոնիսյանը, Իրավունքի Եվրոպա հասարակական կազմակերպության փաստաբան Տիգրան Եգորյանը և Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես ուզում եմ ընդգծել, որ այսօրվա բանավեճին մենք հրավիրել էինք նաև ներկայացուցիչներ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, ազգային ժողովի պետական իրավական և մարդու իրավունքների հանձնաժողովներից, հատուկ քննչական ծառայությունից և ոստիկանությունից, սակայն նշված բոլոր կառույցների ներկայացուցիչներն էլ մերժեցին մեր հրավերը, ինչի կապակցությամբ եզրակացությունը թողնում եմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, իսկ այսօրվա մեր հաղորդումը մենք կանցկացնենք ըստ էության քննարկման ֆորմատով և ինչպես միշտ այն կտևի մեկ ժամ, բանախոսներից յուրաքանչյուրին կընձեռնվի արտահայտվելու հավասարաչափ հնարավորություն, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Հաղորդման սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ձեզ ես, ապա կարող եք հարցեր ուղղել միմյանց դուք նաև ինքներդ։ Եվ այսպես, պարոն Սաքունց, Հայաստանում ոստիկանությունը առաջին անգամը չէ, որ բռնություն է կիրառում ցուցարարների նկատմամբ, մենք հիշում ենք 1996-ից, հիշում ենք 2004-ի ապրիլի դեպքերը, 2008-ի մարտի 1-ը ի վերջո, սակայն սա տարբերվում էր նրանով, որ այս անգամ փաստորեն ոստիկանությունը նման ուժ կիրառեց ոչ քաղաքական ակցիայի մասնակիցների նկատմամբ, այնտեղ չէին հնչում իշխանապողության կոչեր, գոնե այդ պահին, և քաղաքական ուղղվածություն այդ պահին չուներ։ Ըստ ձեզ, ինչու ոստիկանությունը նման կոշտ մեթոդով որոշեց ցրել այդ ակցիանի վերջո, կարող էին հատ առ հատ նրանց հեռացնել, էլ չասած, որ կան բազմաթիվ վկայություններ, որ ոստիկանությունները ցուցարարներին հետապնդել են անգամ մինչև Մաշտոցի պողոտայի վերջ և նաև լրագրողներին այսպիսի աննախադեպ բռնության ենթարկեցին։ Որն էր նման կոշտ ուժի դրսևորման պատճառը ըստ ձեզ։ Ես կասեմ, որ սա առաջի դեպքը չէ իհարկե, որ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների նկատմամբ կիրառվել է ուժ, դա ես կուզեի հիշեցնել 2013 թվականի դեկտեմբերի 2-ին
քաղաքացիական նույնպես ակցիայի մասնակիցների նկատմամբ բռնություն այն ժամանակ ասեմ մոտ 115 քաղաքացիներ մեկ օրվա ընթացքում ուրեմն բերման ենթարկվեցին ոստիկանության 8 բաժիններ ըստ էության Երևան քաղաքի համար բոլոր ոստիկանության բաժինները նույնպես լցված էին քաղաքացիներով եւ վերստին առանց որևէ հիմք ներկայացնելու այն ժամանակ նույնիսկ այդ երթը իրազեկված էր շտաբհավաքը որը վերաբերվում էր հենց Պուտինի որպես երասական տնտեսական միության այսպես քոչվոր կնքահոր այցի հետ կապված եւ քաղաքացին այս բողոքն էին արտահայտում Հայաստանի անդամակցության Դե բայց դա քաղաքական հարցերի վերջը Գիտեք սա էլի քաղաքական հարց անկախ նաեւս համազանին թե չէ մենք խոսքը էլեկտրական սակագնի թանկացման դեմ այդ սոցիալական բողոքը իր բովանդակությամբ քաղաքական է որովհետեւ որոշումը կայացնում են մարմիններ որոնք եւ մասնակցում են մարմիններ որոնք ունեն քաղաքական բնույթ եւ բնականաբար ցանկացած նման որոշման դեմ բողոքը ինքը քաղաքական ենթատեքստ ունի քաղաքական չի նշանակում միայն իշխանապողություն թե ինչու համար ամսի 23-ի առավոտյան կիրառվեց այդ բռնությունը ազնվորեն եմ ասում ես միշտ հիմա չեմ հասկանում զուտ դեպքի հետ կապված նման աննախադեպ միջոց այս կարող եմ ասել որ ոստիկանությունը իր ամբողջ ուրեմն զինանոցը գործադրեց թվով երևի թե 300 կամ 400 նստածուցի մասնակիցների նկատմամբ ոնց կեսը իդեպ ասեմ ոստիկանության աշխատակիցներին որոնք բառացիորեն ջրացան մեքենայի գործածումից առաջ կանգնում են հա այդ փոլիս ընդ որում լեզվի մասին օրենքի դրույթները խախտելով որտեղ պետք է գրվի ոստիկանություն ոչ թե փոլիս ասենք դե մարդիկ նույնիսկ դա չեն պաշտպանում եւ կիրառում են այդ ամբողջ զինանոցով ես դա նույնիսկ անվանում եմ ցինիկ ցուցադրական ուժի հա ուժի ցուցադրում ցույց տալով թե մենք ինչպիսի կարողություն ունենք թե ինչու ես ազնվին ասել չեմ հասկանում որովհետեւ կարող են կիրառել միջև այդ նույն ազատության հրապարակում նույնիսկ ազատության հրապարակից դուրս գալուց առաջ բայց սա անվանում եմ հերթական դրսևորում ուժի ցուցադրման զուտ որպեսզի վախեցնեն եւ քաղաքացիները հրաժարվեն իրենց բողոքը ներկայացնելուց բայց հետագա իրադարձությունը ցույց տվեցին որ դա որի վարձում չունեցավ իհարկե։ Ավելի հակառակ արդյունք ունեցավ։ Շնորհակալություն ձեր դիտարկումները խնդրեմ, ձեր կարծիքով ինչու ոստիկանությունը հենց այդ փուլում հատուկ, ես ուզում եմ սաշեշտել, հատուկ միջոցների, հատուկ տեխնիկայի օգտագործմամբ ծրեց ցուցարարներին։ Շնորհակալություն Արսեմար, անդրադառնալով ձեր համեմատությանը 96-ի 2004-ի հետ ես կարծում եմ որ հետևյալ դիտարկումն է պետք ֆիքսել նախ իշխանության լեգիտիմության բացակայության արդյունքում եւ ապա շնոր քաղաքականության ու անարդյունավետ քաղաքականության արդյունքում ստեղծվել է այնպիսի իրավիճակ որ նույնիսկ փոքր լոկալ խնդիրները որոնք կարող են հուզել հասարակության պատկասեք նույնիսկ մի 100 հոկանոց սեգմենտի իշխանությունը օրվա իշխանություն իրացնող խմբի համար կենսական վտանգ է սկսել ներկայացնել եթե ասենք 96-ին ընդհանուր միջև ազգային ժողովի դարպասները կոտրել ազգային ժողով մուտք գործել ազգային ժողովի նախագահ ծեծելով բարագայում ժողովրդի նկատմամբ նման անհամաչափ որ գործողություններ միգուցե այդ մասշտաբով չէին իրականացվում, բայց հիմա արդեն իրականացվում էին։ Դու դե ես փուլերը նշեցի, չէ՞, ասենք դարպասները Շատ լավ, եթե դուք ասում եք, որ այդ 100 հոկանոց մարդ սեգմենտը նույնիսկ կարող է վտանգ, հա, վտանգավոր դիտել իշխանությունը, ո՞րն է պատճառը, որ դրանից հետո 9 օր շարունակ աննախադեպ հանդուրժող էր ոստիկանությունը։ Պատճառին անդրադառնում։ Հա, հետևաբար սա միանշանակ խոսում է այդ ոչ լեգիտիմ իշխանության ռեսուրսի բացակայության մասին։ Սա շատ լավ իրավիճակ է։ Մյուսը, ինչու 23-ին տեղի ունեցավ այդ դեպքը, հետո թույլատրվեց խաղաղ հավաքը։ Սա ինչպես նաև 13 թվականին, ամբողջ 13 թվականի ընթացքում տեղի ունեցած հավաքները տարբեր թեմաների վերաբերյալ ոչ միայն դեկտեմբերի 2-ով ունեինք տրանսպորտի գին, կար ապօրինի շինարարության դեմ հավաք, մաքսային միության անդամը գազի, հենց նույն էլեկտրոէներգիայի սակագնի նախորդ տարի Սարյանի վրա էլի բռնություններ գործադրեցին։ Նույն էլեկտրոէներգիայի սակագնի այո, ամսի 23-ի ցույցը եւ դրան հաջորդած մյուս ցույցը, որի ժամանակ էլի չկիրառվեց որևէ բռնություն, որևէ մեկին
հրամանաբերման չընթարկեցին, բայց առաջին ցույցի ժամանակ հունիսի 23-ի նորից 40 հոկանոց ցուցարարներից 27-ին բերման ընթարկեցին։ 23-ին այս ջրցան տեխնիկայի եւ այլ միջոցների կիրառումը ավելի շատ իմ կարծիքով նախ խոսում է այսպես կոչված իրավապահ համակարգի եւ կառավարում, հանրային կառավարում իրականացնող պաշտոնյաների նախ ոչ պրոֆեսիոնալիզմի մասին, որոշումների այդ սիրողական մակարդակում կայացնելու մասին, այսինքն որոշումները չեն կայացվում ելնելով իրավունքի եւ իրավիճակի օբյեկտիվ քննարկման արդյունքում, եւ իմ կողմից նշված այդ փոքրիկ նույնիսկ լոկալ խնդիրների իշխանության համար օրհասական կենսական շահերին սպառնալու պատճառով։ Շնորհակալություն, ներողություն եմ ուտրում ձեր ժամանակը սպառվեց, քիչ անց հնարավորություն կտամ շարունակելու։ Պարոն Իոնիսյան, դուք ակտիվորեն հենց տեղում մասնակցում էիք նաև ձեր դիտարկումը։ Կարծեք թե մի քանի ժամ առաջ թեպետ ոստիկանությունը զգուշացնում էր, որ պետք է զգուշացնում էր եւ ասում էր ազատեք Պողոտան, բայց կարծեք թե չկար ագրեսիա այդպիսի դրսևորում եւ շատ ցուցարարների համար դա պարզապես անսպասելի էր։ Այսօր տեսակետներ են հնչում, որ իշխանությունը ունները միտումնավոր այդպիսի կոշտ ուժ գործադրեցին նպատակ ունենալով, դա տեխնոլոգիա է, մայդանային տեխնոլոգիա է, որ դրանից հետո ցուցարարները կկրկնապատկվեն եւ այդ գործընթացը ինչ իրենց շահերին ծառայեցնելուն էր միտված այդ ամենը։ Ինչ կասեք նման դիտարկումներին ի պատասխան։ Տեսեք, նախ իմ տեսակետը ճիշտ հակառակն է, որ իշխանությունը այ ամենաշատը վախում էր այդ մայդանային տեխնոլոգիայից, եւ այն, որ երկու շաբաթ շարունակ իշխանությունը որովիցե ցուցարարի մատով չկպավ, հա, ամսի 23-ից հետո, սա բացատրվում է հենց նրանով, որ իշխանությունը վախում էր եւս մեկ անգամ բարկացնել ցուցարարներին, որովհետեւ հասկանում էր, որ այս անգամ արդեն կարող է սա ոչ թե ուղակի մարդկանց քանակի բազմապատկամ սահմանապակվել, այլ նաեւ պահանջների խստմացմամբ եւ պայքարի մեթոդների խստացմամբ։ Խոսելով ամսի 23-ի մասին, առաջինը ինչ մենք պետք է արձանագրենք, որի տարբերություն բազմաթիվ այլ դեպքերի, այս դեպքում անգամ ոստիկանության հետ մենք համակարծիք ենք, որ որևիցե ցուցարար մատով որևիցե ոստիկանի չի կպել։ Հա, սա եղել է բացարձակ խաղաղակցիա։ Անգամ ցրելու ժամանակ, անգամ բերման ենթարկելու ժամանակ որևիցե ցուցարար մատով չի կպել ոստիկանության գոնե մի աշխատակցի։ Ուրեմն ես համացան համար մի թիվ բերեմ, որը զավեշտալի զուգադիպություն է նաև 13 եւ 14 թվականներին գումարային վերծված հավաքների վայրերից ոստիկանությունը տարբեր պատրվակներով եւ առիթներով 286 հոգի է տարել բաժիններ։ Հունիսի 23-ին եւ հուլիսի 6-ին ճիշտ նույնքան մարդ, ճիշտ, ուրեմն 237 եւ 49, ճիշտ նույնքան մարդ է ոստիկ, այսինքն միայն Բաղրամյան Պողոտայից ոստիկանությունը տարել է այնքան մարդ բաժին, ինչքան նախորդ 2 տարիներում հավաքների ընթացքում։ Ինչ ռեկորդները բոլոր խփված են։ Այդ թվում Պուտինի գալու օրվա կապակցությամբ, ուրեմն ցույցից, այդ թվում գազի, բայց ո՞րն էր ահաբեկելը, վախեցնելը։ Իմ կարծիքով սա պատժիչ գործողություն էր, քանի որ Սերժ Սարգսյանը չակերտավոր մեծահոգաբար ցուցարարներին կանչեց իր մոտ, որ եկեք խոսենք, ցուցարարները ասին, չեմ ենք խոսելու բան չունենք, եւ սա ինչ որտեղ պատժիչ գործողություն էր, որ այդ տեսեք։ Թեև իհարկե իրականում հակառակ էֆեկտի բերեց, ցուցարարները ցույց տվեցին, թե ով ու կարող է պատժել եւ ինչպես, բայց իմ համոզմամբ սա հենց պատժիչ գործողություն էր։ Եվ բացի այդ, ես համոզված եմ, որ իշխանությունը նախապես էր տրամադրված վաղ առավոտյան ցրել, այսինքն դեռ ուշ երեկոյան տրամադրվել էին, որովհետև ամսի 22-ի ուշ երեկոյան շատ արագ եւ հապճեպ խուլիգանության հոդվածով գործ է հարուցում Արաբկիրի դատախազությունը, ընդ որում այդ գործով ներգրավում է 53 քննիչների, 53 քննիչից քնչական խումբ են ստեղծում մի հոդվածով արարքի համար, որով առավելագույն սանկցիան 50,000 դրամ տուգանքն է, եւ ուրեմն եւ ըստ էության իշխանության պաշտոնական տեսակետը այնպիսին է, որ ամսի 23-ի առավոտյան այդ բոլոր քաղաքացիներին բերման են ենթարկել, որպեսզի հարցաքննեն ընդամենը, հա, այսինքն ստեղ բավականին անիրավական եւ անորոշ է իշխանությունների եւ իրավապահների տեսակետը կապված ամսի 23-ին մարդկանց բաժին տանելու եւ կարգավիճակի հետ։
Շնորհակալություն, պարոն Դանիլյան, այդ օրը նաև տեսանյութերին հետևելով ակնհայտ էր, որ առանձնապես ագրեսիվ էին առանց համազգեստի քաղաքացիական հագուստով ոստիկանները, որոնց մի մասը չէր էլ կրում նույն պարոն Սակունցի նշած լեզվի մասին օրենքի խախտման փոլիս, հա, այդ թևակապերը։ Ես կխնդրեի ձեզ պարզաբանել այս օրերին տարբեր քննարկումներ ընկնում, արդյոք ոստիկանը իրավունք ունի մասնակցելու նման գործողությունների, կրելով քաղաքացիական հագուստ, որովհետև գլխավոր դատախազ Կոստանյանը, ոստիկանապետը նշեցին, որ Աշոտ Կարապետյանի մասին է խոսքը, նշեցին, որ դա ընդունված պրակտիկա է եւ ծիծաղելի կլիներ, եթե նրանք օպերատիվ իրենց գործառույթները իրականացնեին համազգեստով։ Մեր օրենսդրությամբ ուզում եմ հստակեցնել, ոչ թե օպերատիվ ֆունկցիաներ, այլ նրանք նման հատուկ գործողությունների ցուցարարներին ծրելու իրավասություն ունեն, թե ոչ։ Ես չգիտեմ, ոստիկանապետը դատախազի ինչ օրենսդրություն են կարդում, եթե կարդում ենք ոստիկանության մասին օրենքը, հոդված 12-ը ասում է, որ ոստիկանը այսպիսի միջոցառումների ժամանակ պիտի կրի սահմանված նմուշի հագուստ, որի վրա պիտի նաև լինի այդ ոստիկանի նույնականացման նշանները, այսինքն պիտի անունը կամ համարը ինչ-որ մի բան պիտի լինի։ Հա, բնական է, որ այդ թևկապը ոչ միայն լեզվի մասին օրենքի խախտում է, այլ նաև հենց ոստիկանության մասին օրենքի խախտում է։ Իսկ անդրադառնալով մի քիչ հետ գնանք, հա, դուք ձեր հարցին, որ տվեցիք, որ սա քաղաքական շարժում չէր, ինչի ծրեցին, կարող է տպավորություն ստեղծի, որ եթե քաղաքական է, ուրեմն կարելի է ծրել, չի կարելի ծրել ցանկացած դեպքում։ Իհարկե, միանշանակ, բայց եթե արդեն նույնիսկ սոցիալական ակցիաների դեպքում է ոստիկանությունը հատուկ ուժ, հատուկ միջոցներ կիրառում, դա արդեն… Դա, գիտեք, ես… Դուք ուզում եք, որ մենք տրամաբանություն կտնենք անտրամաբանականի մեջ, կարծում եմ իրանք էլ չգիտեն երևի թե ինչի ծրեցին, որովհետև իսկապես էլ, որ մի քիչ մտածային, կհասկանային, որ չի կարելի ձերտալ։ Բայց իմ մտածելով այսպեսին է, ոստիկա իշխանության ընդհանրապես սենց պանիկայի աստիճանի վախենում է հանրային միջոցառումներից ու հեղափոխություններից հիմնականում։ Բայց միևնույն ժամանակ ամեն ինչ անում են, որ հասարակությունը իր կարծիքը հասցնելու ուրիշ խողովակ չունենա, քան հենց հանրային միջոցառում, որտեղ ազգային ժողով չունենք, հանրային խորհուրդ չունենք, հասարակության նամակ գրի հասարակական կազմակերպությունը կամ քաղաքացիներ, այդ նամակ կճղեն կցեն, դա միակ ձևը, որ կա, որ ուզում ես քո ձենը հասցնես իշխանությանը, դու դուրս գաս փողոց։ Միևնույն ժամանակ դրանից վախենում են, բայց ոչ ճանապարհները չեն ստեղծում։ Դա պարադոքսն է, հա, մեր իշխանությունների, իսկ ինչ վերաբերում է ինչի ծրեցին, ով գիտի ինչ ծրեցին, իրանք չգիտեն երևի ինչ ծրեցին։ Լավ, շնորհակալություն, պարոն Վարսեղյան, ձեր դիտարկումները խնդրեմ, ինչու իշխանությունները ի սկզբանե այսպես կոշտ ուժ ցուցաբերեցին, ապա 9 օր շարունակ այդքան հանդիպում։ Ուրեմն հաղորդում եմ անեք բացական ընկերների մասնակցությամբ, մենք չգանք, էլի կան ազատ արտահայտվեն այստեղ, եւ այդ հարցերը իրենց պիտի ուղղված լինեն եւ իրենք պիտի պատասխանեն։ Ինձ թվում է, որ իրենք իներցիայով էին առաջնորդվում, հիշեցնեմ ես 2004-ի ապրիլի 12-ի 13-ի գիշերվա ծեծից եւ հալածանքներից հետո, երբ նաեւ երի խոսք բացվեց լրագրողներին հատուկ նպատակով ծեծելու փաստերի հետ կապված, Սերժ Սարգսյանը ասաց, որ լրագրողները պիտի, գիտեք, հատուկ համազգեստ հագնեն նման իրադարձությունները լուսաբանելու համար, եւ քչերն են հիշում, որ ինքը այն ժամանակ պաշտպանության նախարար էր։ Քեզ ինչ այն գեր լրագրողները ինչ են անում, Բաղրամյանի ցույցը քեզ ինչ եւ այլն։ Այսպես ձեռագիրը ամբողջությամբ տեղավորվում է Սերժ Սարգսյանի տրամաբանության եւ մտածողության շրջանակներում։ Երևի թե մտածեց, որ դե բա ինչ, մի հատ ջրենք, ծեծենք, փախնենք, գնան, վերջանա այս պատմությունը, բանը չհասնի Կրեմլից իրեն գալիք զանգերին, թե ես ինչ բան է, տղա ջան, չես կարողանում իրավիճակը վերահսկել, արի գնա տուն, ուրիշ մարդու կնշանակենք, ինքը կվերահսկի, ես առանց հեգնանքի եմ ասում, մոտավորապես ես սխեմայի մեջ եմ պատկերացնում այդ հարցակումը ցուցարարների վրա, այդ վարկածը, որ իբր սա աշխատեց Սերժ Սարգսյանի դեմ, լսել ենք իհարկե բոլորս էլ, չեմ կարծում, թե դա էր, որովհետև Սերժ Սարգսյանի օկտին ներողություն, չեմ կարծում, թե Սերժ Սարգսյանը կարիք ուներ Կրեմլի հովանավորչության տակից դուրս գալու կամ ընդհանրապես ունակություն ունի, կարողություն ունի այդ շղթաներից ազատվելու, լավել հարմարված է շատ վաղուց։ Ուզում եմ նաև հիշեցնել, ինչի մասին քիչ են հիշում, որ նույն օրը, նույն ժամին Գյումրու թատրոնի հրապարակից բերման են ենթարկվել 13 հոգի, որոնցից մեկը կասկածյալ է ներգրավված, այս ամբողջ 270 հոգուց փաստորեն, մնացածը վկաներ են։ Այդ վկաներին ստիպել են հանվել ոստիկանատանը Գյումրիում մինչև ներքնազգեստ,
եւ արգրավել են ամբողջ հակոստ այդ մարդկանց եւ բջային հեռախոսները։ Երևի ուզեցել են պարզեն արդյոք կապ կա Պենտագոնի, Կիևի, Պանի եւ Բրյուսելի հետ ըստ երևույթի։ Հա, հիմարության գագաթնակետն է։ Մի քանի հոգի ասել են, բայց ինչի՞ չեք տանում, բայց ավտոների մեջ տեղ չկա։ Ոստիկանության տրամաբան, այսինքն դու վկաներին տանում ես, հանվեցնում ես, շորեր արգրավում ես, բայց այն երկու հոգուն ցուցարարների մեջ եղած որոշում ես չտանել, ինչ-որ պատահական երկու հոգի, հասկանում եք, որ դա բան է, ինչ-որ պատահական ընտրանք է եղել։ Եվ այլն, այս կարգի հիմարությունների բան կարելի է մտածել նաև, որ ուզեցին իշխանությունը, Պարլամյան 26-ը ուզեց ինչ-որ մի տեղ ոչնչացնել Վովա Կասպարյանին, ստիպելով նրան Երեկոյան նորից ներողություն խնդրել, հա, այսինքն հարցակվի ջարդի տար տպի, հետո էլ Երեկոյան ասում են գնա ներողություն խնդրի։ Դուք, ես օրինակ չեմ կարծում, թե այդ գործողությունները առանց Պարլամյան 26-ի իմացության են եղել, եւ արդյունքում տեսան, որ չէ, բան չի ստացվում, գումարած իհարկե Եվրախորհրդի, Եվրամիության գրասենյակի հայտարարությունները, արձագանք միշտ էլ եղել է նման բաներին, բայց այս դեպքը առանձնահատուկ էր նրանով, որ այդ արձագանքը տեղի ունեցավ շատ արագ։ Նույն օրվա ընթացքում եւ դա ազդեց իհարկե, որովհետեւ ճիշտ է Կրեմլի տղեն է Սերժիկ Սարգսյանը, բայց թե Բրյուսելից միշտ կոնֆետ է ուզում գնում, ուպտի գնար, չէ, 2-ից 3-ից պիտի գնար կոնֆետ խնդրելու, եթե կարող էր վնասել իրեն։ Շնորհակալություն, ի դեպ ոստիկանապետի պահվածքի հետ կապված, պարոն Սաքունց, ինչպես է գնահատում նրա այդ ներողությունները բազմակի, հա, 4 րոպեանոց ելույթի ընթացքում 6 անգամ ներողություն խնդրել է, ապա դրանից դարձյալ 2 օր անց նրա այդ աղմկահարույց հայտարարությունները եւ նաեւ որ կմաքրվեն չգնացողները եւ ավելի խիստ մեթոդներով։ Այսինքն 2 օր առաջ նա նման մեթոդների համար ներողություն է հայցում, բայց 2 օր հետո ասում է, որ ավելի խիստ մեթոդներ կկիրառվեն։ Սա ի՞նչ է։ Գիտեք, եկեք մի բան համաձայնվենք, որ իրապես որևէ տրամաբանություն փորձել գտնել իշխանության վարկագծում շատ դժվար է Հայաստանում։ Սա կարող է նույն մարդու չեմ։ Գիշերը կամ առավոտ ինչ-որ զանգից կամ ինչ-որ մի հատ անակնկալ բանից է պայմանավորված լինել։ Այն որ ոստիկանապետը ընկել էր հոգեխանգարմունքի մեջ, դա միանշանակ է, եւ դա կարող է հասնել ոչ թե ցուցարարների թիվը կամ գործողությունը, որտեղ բոլորը լրիվ խաղաղ վիճակում էին եւ որևէ մտահոգություն, բռնարարքն եւ այլն չկա, այլ դա Բաղրամյան 26-ից իջեցած հրահանգները կարող են լինել։ Այսինքն նույնիսկ ես չեմ ուզում խոսանամ, թե ինչու համար որոշեցին։ Հստակ է, որ ոստիկանության գործելակերպը, իշխանության վերաբերմունքը, հանրայնության կողմից բարձրացված խնդիրների վերաբերյալ համարժեք չէին։ Իրավական չէին, համաչափ չէին, եւ չի տեղավորվում որևէ իրավական նորմերի եւ գոյություն ունեցող նույնիսկ, հա, իր բոլոր թերությունները հանդերձ գոյություն ունեցող իրավական նորմերի շրջանակում։ Սա միանշանակ է։ Հիմա թե ինչ պատճառներով նույնիսկ դա ինձ չի էլ հետաքրքրում։ Թե ինչպես որոշեցին, դա էլ չի ինձ հետաքրքրում։ Վերջին հաշվով, անձամբ ինձ, բայց շատ կարևոր է, որ այդ որոշումները իրավական չեն, կանխատեսելի չեն։ Եվ այս պահին ես չգիտեմ էլ այս պահին վաղը չեմ ես օրը ինչ որոշումներ կընդունվի հնարավոր այլ ակցիաների նկատմամբ։ Մի բան հստակ է, որ անպատժելիությունը եւ անպատասխանատվությունը, որը մենք արձանագրում ենք ոստիկանության կողմից նախորդ այդ թվարկած դեպքերում, դա հանգեցնում է նման անպատասխանության շարունակությանը եւ անպատժելության շարունակությանը։ Սա իրապես մեր հիմնական, ուրեմն, խնդիրն է այսօր, որ մենք չենք կարողանում, դուք նշեցիք, 10 օր հետո ընդամենը քրեական գործի հարուցում, բայց տեսեք, այն քրեական գործը, որ հարուցում է դատախազության նախաձեռնությամբ, դրա մասին տեղյակ չենք։ Ոստիկանությունը նույնիսկ տեղյակ չի, որ մարդկանց բերմանը ենթարկվում է հարուցված քրեական գործի շրջանակներում, այլապես վկաներ չէ բերման ենթարկի։ Միայն կասկածյալներ, չէ՞, որոշակի թվով, այդ 237 հոգին կամ 280-ը հոգասկածյալներ կամ բաներ չեն, հասկանում եք։ Այսինքն իրենք աջ ձեռքը չգիտի, թե ձախ ձեռքը ինչ է անում, ես չգիտեմ։ Ընդհանրապես իրենք չեն հասկանում, համակարգը կառավարման համակարգ գոյություն չունի որպես միասնական, ոչ թե տոտալիտար իմաստով, այլ իրավական մեթոդների, մոտեցումների, սկզբունքների տեսակետից։ Հասկանում եք, այսօր վաղը չեմ ասում, կարող են ընդհանրեն իրապես, չգիտեմ, Գալուս Սահակյանը որոշի ընդհանրին ինչ պետք է արվի, կամ Հովիկ Աբրահամյանը որոշի առանձին ինչ պետք է արվի։ Այդ ոստիկանապետը գրծումա հոգի խաղարմունքի մեջ ընկնել է, լուրջ բան եմ ասում ձեզ։ Այնպես որ սթափվելա պետք իրապես, սթափվելա պետք իրանց, որովհետև սա այսպես իրապես շատ դժվար վիճակներում կարող են հայտնվել։
Շնորհակալություն, պարոն Եգորյան, համակարծիք եք, որ նման կարևորագույն հարցերում որոշումները կայացվում են անհատների կողմից, եւ մենք երբ խոսում ենք տևական ժամանակ բարեփոխվող ոստիկանության մասին, որքան էլ բարեփոխվի, դա արդյունք չի ունենալու, քանի որ մեր իրականությունում կա ոչ թե վատ ոստիկան կամ լավ ոստիկան, այլ կա լավ կամ վատ հրաման տվող ինչ որ X բարձրաստիճան պաշտոնյա։ Իրականում գնալով ավելի է ուրվագծվում են պատկերը, որը կա, իսկ պատկերը հետևյալն է. Կա մի խումբ, որը հասել է այսօր իշխանության, իրականացնում է ժողովրդի անունից իշխանություն, սակայն իրականում չունի լեգիտիմություն, իր շուրջ ստեղծել է մի ուրճացված պետական համակարգ, սահմանադրական, ոչ սահմանադրական մարմիններով, նախատեսված, չնախատեսված պաշտոններով, ինչ-որ նաև անհասկանալի գործառույթներ իրականացնող հիմնարկներով, սրանք իրենց սպասարկող ընդլայնված անձնակազմն են, և կա մի ճակատի գիծ, որի մյուս կողմում կանգնած է ժողովուրդը, և բոլոր որոշումները, անկախ նրանից, թե դրանք ոնց կընկալվեն և ինչ ոլորտում կլինեն ընդունված, դրանք չեն կայացվում ժողովրդի ձայնը հաշվի առնելով, ժողովրդի օրվա և նաև ավելի երկարատև պերսպեկտիվայում կարիքներն ու պահանջները հաշվի առնելով։ Դրանք իրականացվում են այդ ներքին ռեսուրսը սեփական և խմբային շահերի համար առավել արդյունավետ ծառայեցնելու նպատակով։ Դրա համար անընդհատ և պարբերաբար աճում է այդ ցանկացած նույնիսկ կողքից մանր թվացող հարցի վերաբերյալ այդ բախումը, այդ լարումը, այն ինչ մարդկանց դրդում է ընդվզման, դրդում է բողոքի ձայնի բարձրացման։ Սա այս իրավիճակում բացարձակ բնական է։ Հիմա հենց այս պայմաններում ցանկացած փոքր լոկալ հարց, քանի որ դրա հաջորդ հարցն արդեն այդ հարցը չլուծող պաշտոնյայի հերացման հարցն է, առաջացնում է այդ ոչ ադեկվատ և խուճապահար պայքարի այդ մղումը իշխանության դրանց սպասարկող ծառայողների ծառայակույտի կողմից։ Սա է, և մի բան էլ ընդհանրապես լրացնեմ, այս տարիների ընթացքում նաև մեծ պրոբլեմ է, որ այդ ժամանակ առ ժամանակ իրենց բացահայտող պաշտոնյաները, օրինակ ոստիկանապետի նման մեկը կամ մեկ այլը, դրանք չեն հեռացվում, և ժողովուրդը տեսնում է, որ հենց ընդգծվում է այդ յուրայինների և օտարների հանրային ռեսուրսները սեփական շահերի համար ծառայեցնելու այդ նպատակն ու քաղաքականությունը։ Սա է, վերջ։ Այնց դրա հետ կապված ես կխնդրեի ձեզ, տեսեք, մամուլում եղան բազմաթիվ հրապարակումներ, լրագրողները վկայեցին այն մասին, որ նույն բազմիցս նրանք եւ ունեցել են տարբերանշանը, որ նրանք լրագրող են, եւ անընդհատ նշել են, որ իրենք լրագրողներ են, սակայն նրանք շարունակել են բռնության ենթարկել։ Ավելին, որոշ դեպքերում, ինչպես օրինակ առաջին լրատվականի օպերատորների դեպքում, իմանալով, որ նրանք լրագրողներ են, հատուկ բռնություն են կիրառել, եւ դա արվել է կոնկրետ փող ոստիկանապետ Լևոն Երանոսյանի հրահանգով, այսինքն անունները տրված են, Լովա Երանոսյանի, և ականջը կտրելու հայտնի է հայտարարության հեղինակի, ուրեմն, այսինքն տրված է, ազատության, ուրեմն, լրագրողը ավելին նույնիսկ նկարել է այն ոստիկանի դեմքը, ով իր նկատմամբ բռնություն է գործադրել, և այսպես շարունակ, հարցս հետևյալն է, մենք չունենք որևէ ձևս ձեզ հասնելու այդ ոստիկաններին պատասխանատվության ենթարկելուն, այսինքն մենք ինչու նույն այդ շարժման մասնակիցները չեն փորձում իրացնել իրենց սահմանադրությամբ տրված իրավունքը և դիմել դատական համապատասխան մարմիններին, անցնել այս ընթացակարգը, հետո նոր արդեն գնալ, եթե մերժում ստանան, ավելի բարձր ատյաններ։ Առաջինը հրամանը, որ տրվել էր ցույցը ցրելու, դա անօրինական հրաման էր, եւ երկրորդը, թե ինչպես է այդ հրամանը կատարվել։
ինչպես է կատարվել ելի բաժանեն երկու մասի, հա, բռնություն ցուցարարների դեմ եւ բերման ենթարկել ցուցարարներին եւ երկրորդ մասը բռնություն լրագրողների դեմ եւ բերման ենթարկել լրագրողներին։ Սա լրիվ առանձին պատմություն է։ Թե ցուցարարների դեպքում ելի բազմաթիվ խախտումներ եւ այլն, բայց լրագրողների պարագայում սա ուղղակի ակնհայտ ասենց ծաղկեփունջ է, հա, խախտումների, որտեղ լրագրողը, որ գտնվում է ծույցի վայրում կամ հավաքել, ինքը չի համարվում հավաքի մասնակից։ Լրագրողի դեմ բռնություն իրականացնել, եթե ցուցարարի դեմ ինչ որ պարագաներում դա թույլատրելի է, լրագրողի դեմ որևէ պարագան չի թույլատրվում։ Բացի նրանից, որ խախտվել է լրագրողների իրենց պարտականությունները կատարելու, պրոֆեսիոնալ պարտականությունները կատարելու իրավունքը, նաև խախտվել են բազմաթիվ այլ հարցեր, բացի որ տեխնիկան կոտրում, բացի նաև, որ եթե դու լրագրողին բռնում ես փողոցից ու տանում ես այդ հավաքի ձերբակալում տանում ես, դա նույնն է, ոնց որ փողոցում ոստիկանությունը հարցակի սովորական քաղաքացու նկատմամբ, որը ոչինչ չի արա, ծեծի մի հատ փողոցում, հետո տանի ոստիկանություն պատշի ինչի համար, հա։ Եվ այստեղ ես ճիշտ ասած հույս ունեի, որ լրագրողները շատ ավելի ակտիվ հանդես կգան, եւ քանի որ նրանք նախ ավելի պաշտպանված են, երկրորդը իրանց դեպքում խախտումները շատ ավելի շատ են, լրագրողները լավ կլիներ, որ ընդհանուր ճակատով ինչ որ ձևով միավորվեին այդ բոլոր դեպքերը, շատերը հայտնի են, այս դեպքերից փորձեին տանային դատախազություն եւ փորձեին դատախազությունով միահամուր ձեւով տանեին, կարծես թե սպայդերությամբ ուցե սպասում էին, որ ՀԿՑ-ն ինքը կհարուցի քրեական գործ եւ նրա շրջանակներ, այստեղ մի կարեւոր բան ուղղակի մեր կուզենայի, որ հանրության ուշադրությունը եւ բոլոր իմ գործընկերների ուշադրությունը կենտրոնում գտնվի։ Այս պարագայում տեղի ունեցել մի կարևոր եւս հանցագործություն։ Լրագրողները իրենք արձանագրել են խախտումները։ Ոստիկանությունը իր գործողություններով ոչնչացնում է հանցագործության հետքերը։ Ինքը առանձին հանցակազմ է։ Այսինքն խնդիրը ոչ միայն իր օրինական գործունեության խոչընդոտելն է, ասենք թե վերցնել տանել, այլ նաև այն տեխնիկական միջոցները, որոնցով արձանագրվել են ոստիկանության բռնությունները քաղաքացիների նկատմամբ, դրանք են ոչնչացվում։ Այսինքն իրենք ոստիկանները արձանագրում են իրենց վարքագծով, որ կատարում են հանցագործություն, որոնց հետքերը պետք է թաքցնել։ Սա շատ կարևոր հանգամանք է, որը պետք է մենք ընկալենք։ Եվ դա բավականին միամիտ մոտեցում է ներկայիս տեխնոլոգիաների դեպքում։ Չէ, հարցը դա չի, բայց մենք գնահատում ենք վարքագիծը, մոտեցման, այսինքն գիտեք, ժողովրդական լեզվով ասած, գող սիրտը դող, այդ տարբերակը ակնհայտ գործում է, եւ հույս ունեմ, որ հատուկ քնչական ծառայությունում անպայման ուշադրություն կգրավի նաև այս հանգամանքը, որ ուղղությամբ իհարկե համապատասխան միջնորդությունները կներկայացվի, եւ այս պարագայում առավել եւս պատասխանատվություն է լրագրողների ոչ միայն իրենց մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու, այլ նաև իրենց մասնագիտական գործունեության արդյունքները ոչնչացնելու նշանակությունը պետք է կարևոր շարժարիթ լինի, մոտիվ լինի։ Դուք իրապես հույս ունեք, որ ՀԿՑ-ի ուշադրությունը դարձնեն։ Ես հարցը դա չեմ, ես խոսքը վերաբերում եմ լրագրողների հետամուտ լինելու հարցին։ Շատ լավ։ Ես կարծում եմ, միգուցե լրագրողները այս օրերին նաև շատ զբաղված էին ուղիղ հերարցակմամ ներկայացնելու այն, ինչ տեղի էր ունենում, եւ այս պահին ավելի շատ ցուցարարների շահերի պաշտպանությունն էին առաջին պլան նողում, միգուցե առաջիկայի գործ են արել, միշտ ասեմ։ Առաջիկայում կլինեն նաև նմանդիմումներ, եթե համեցեք ավարտեք, մենք բոլոր հասանելի նյութեր, ինչ որ աջողվել էր բրկել, հա, լրագրողներին, մենք փորձել ենք հավաքենք, ուղարկել ենք հատուկ քրճական ծառայություն, եւ հույս ունենք գոնե նյութերի վրա։ Հա, պատճենը, չէ, այն նյութերը իրանք էին դարձել, ինչ որ կարողացան։ Գրականում ստացել են երթուղ։ Շատ լավ։ Գրականությամբ արդեն հանձնեցին ծրարը։ Ահա, շատ լավ, եթե կարելի է, պարոն Իոնիսյան, ես պարոն Բարսեղյանին էլ տանք այս հարցի շուրջ եւ անմիջապես հետո ձեզ խոսքը կփոխանցեմ։ Ձեր կարծիքով կարող ենք հույսեր ունենալ, որ հարուցված քրեական գործը։ Չէ, ժողովուրդ ջան, բազմաթիվ ամեկ պլյուսի։ Հաթուն պարոն Սակունցը լավատես էր։ Բանով, ինչ է, պլանշետով ազգային ժողովի դիմաց բոլորս տեսանք, ազգային ժողովի անվտանգության ծառայության պետը, ազգային անվտանգության գնդապետը խփեց կոնկրետ գցեց ներքև։ Ակնհայտորեն բոլոր ցանկացած որևէ մեկին ցույց տակ այդ տեսագրությունը, կասեմ, որ այս մարդը խոչընդոտում է լրագրողի մասնագիտական պարտականությունների կատարումը։ Մինչև հիմա մեղադրյալ, կասկածյալ չէ այդ մարդը եւ չի էլ լինելու, որովհետեւ պետությունը զավթած է, այնքան շատ անալիզների մեջ մտնել չարժե, ասենք քննչական է, ես կանի, նա կանի չի անի, ես վաղուց արդեն
դադարել եմ մտածել այդ ուղությամբ, իմաստ չունի։ Մինչև ռեժիմը չփոխվի, Սերժիկ Սարգսյանի պարագլխությամբ կառավարվող այս ռեժիմը չփոխվի, որևէ բացահայտում այդ հանցագործությունների տեղի չի ունենա։ Եթե ինչ-որ գործեր հարուցվել են կամ ինչ-որ մեկին կարող է մեղադրանք ներկայացվի, պայմանական, այս ֆանտաստիկ բաներ եմ ասում, ինչ-որ մեկը դատվի պայման, ուրեմն իմացեք, ներ կլանային նոմենկլատուրային վեճեր են, Տատախազը, Կաստանյանը, ինչ-որ են Աղվան, Հովսեփյան, բան ինչ-որ տեղաշարժերի իրար վրա տակառներ կլորելու, այդ ձևի բաներ կարող են լինել ընդամենը, և ոչ թե իրական քննություն, հետաքննություն։ Սա բան է, և մի հատված վերադառնալով բերման ենթարկելու օրվա առավոտյան քրեական գործի հետ կապված, ստացվեց այնպես, որ ես առաջին խմբում էի առաջին մեքենայում, և անմիջապես ներս մտնելուց հետո արդեն խոսակցությունը միջանցքում գնաց, որ քրեական գործով է սա, սա շրջադարձ է նախորդ բոլոր հնարավոր բերման ենթարկելու եղած դեպքերինի տարբերություն, երբ վարչականներով էին, հիմա սա քրեական էր, և նույնիսկ խոսակցություն գնաց այն մասին, որ կալանքի որոշումներ կարող են լինել, կոնե 3 օր այդ խմբերը կոնե 3 օր չհավաքվի, առաջին այդ 2-3 ժամերի ընթացքում, 5:30-ից մինչև 8:30-9-ի շրջանում, բայց հետո երևի նկատեցին, որ շատ մարդ են բռնել տարել ու հնարավոր չէր այդ 20 հոգի ինչ-որ նախաձեռնողների բռնել տանել, որ իրենց փագեին մի 3 օր, բան չլիներ, մի խոսքով, սա իմիջայլոց։ Կարծում եք միայն այդ պատճառով փոխվեց, թե միգուցե արտաքին արձագանքն էլ ունեցավ իր ակնհայտորեն ասված։ Շատ լավ։ Պարոն Իոնիսյան, դուք դիմել եք մարդու իրավունքների եվրոպական դատարան, ինչու միանգամից այդ ատյանին դիմեցիք, ինչու փորձ չարեցիք նախ դիմել մեր իրավապահամակարգին, այսինքն անվստահություններ բացարձակ մեր իրավապահամակարգի նկատմամբ պատճառը, թե կային նաև այլ պատճառներ։ Եվ ներողություն, ինչ եք կարծում, ճիշտ չի, որ նախ դիմեք, ստանաք, այսինքն անցնեք այդ ընթացակարգը, նոր հետո դիմեք վեր պետականացյանին։ Ես հարցին մի քիչ հեռվից գամ, ուրեմն ունենք երկու քրեական գործ։ Մեկը հունիսի 22-ին դատախազությունը հարուցել է խուլիգանության հոդվածով, մեկը հուլիսի 2-ին հատուկ քննչական ծառայությունը հարուցել է 3 հոդվածներով իբր ոստիկանների դեմ։ Ուրեմն առաջի գործը հարուցվել է հաշված րոպեներում, բառացիորեն հաշված րոպեներում, երկրորդ գործը հարուցվում էր 10 օր։ Առաջի գործով թեև առավելագույն սանկցիան 50,000 դրամ է, երկրորդ գործով առավելագույն սանկցիան 6 տարվա ազատազրկում է, հա՞։ Բայց հա, 3 գործով, 3 հոդվածով է։ Ընդ որում այդ գործը, որ հարուցել են, իրականում այդտեղ օրինակ մի քանի հոդվածներ տակ են արել, հա, օրինակ այնտեղ ակնհայտ է, որ խուլիգանություն կա, բայց խուլիգանության հոդվածով չհարուցեցին եւ այլն։ Ուրեմն առաջի գործը հարուցել են Newsame-ի հրապարակման հիման վրա, որում ընդհանրապես ասվում է, որ Մաքսիմ Սարգսյանը մեջբերումներ արեց սահմանադրությունից եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայից եւ հայտարարեց, որ գնում են երթով դեպի նախագահի նստավայր։ Ընդ որում քրական գործը հարուցվել է որտեվ ոչ թե խուլիգանության նախապատրաստման, այլ հենց խուլիգանության փաստի արդի, որպես խուլիգանությունը արդեն իրողություն։ Այդ նյութում միակ իրողությունը այն է, ներկայացող իրողությունը, որ Մաքսիմ Սարգսյանը ընթերցել է կամ մեջբերել է սահմանադրությունը եւ կոնվենցիան։ Այսինքն սահմանադրություն եւ կոնվենցիա ընթերցելը համաձայն Արաբ Գիրքանաքեր Զեյթուն վարչական շրջանների դատախազի տեղակալի, ու որոշման գործը հարուցվել է, հանդիսանում է արդեն արված խուլիգանություն։ Ես իմ աստեղ որ սահմանադրության, ասենք 20-րդ հոդվածը մեջբերեմ, ինձ խուլիգանության համար ուրեմն փաստորեն կարան դատեն։ Ուրեմն առաջի գործը, եթե քննում էր 53 քննիչից բաղկացած քննչական խումբ, հա, պատկերացնում եք գործ, որով առավելագույն սանկցիան 50,000 դրամ է, 53 քննիչ է քննում։ Ընդ որում 53 քննիչ, որ մեր ու ձեր վճարած հարկերից է, հա, այնտեղ եթե հաշվենք, թե պետության վրա այդ ինչքան է նստել, պետության վրա դա նստել է առնվազն մի քանի միլիոն դրամ։ Այս մյուս գործը ինչքանով մեզ հայտնի է, թեև ես ասեմ, որ պաշտոնապես դեռ չի հաստատվել այդ տեղեկությունը, քննում է ընդամենը մի քննիչ, այսինքն քննչական խումբ չի, մի քննիչ է։ Մի քննիչ է քննում, հա՞։ Այսինքն գործը, որով պոտենցիալ տուժողների քանակը 237 հոգի է առնվազն, որով տասնյակ լրագրողներ տուժել են, որով միայն կադրերը ուսումնասիրել, այդքան կադրերը ուսումնասիրել, չգիտեմ, մի քանի ամսվա գործը, որ նստես նայես։ Ուրեմն դա քննում է ընդամենը մի քննիչ։ Ոս պարագայում հարց չի կարողակի լինել, թե ինչու մենք չենք վստահում Հայաստանի արդարադատության համակարգին, ինչու մենք միանգամից գնացինք Ստրասբուրգ եւ այլն։
Եվ հաջորդը, սա այն հայցը, որով մենք գնացինք Ստրասբուրգ, սա կոչվում է ուրեմն հատուկ ընթացակարգի, շտապ ընթացակարգի եւ մարդկանց կյանքին կամ առողջության վտանգ է սպառնում։ Դեպի երբ մենք դիմում էինք, Բաղրամյանի վրա դեռևս շարունակվում էին ցույցերը, Բաղրամյանի վրա կանգնած էր մարտական 5 միավոր մարտական տեխնիկա, այսինքն տեխնիկա, որ սովորաբար պատերազմներում են օգտագործվում, խոշոր տրամաչափի գնդացիրներով։ Ես էլ ջրցանների մասին չեմ ասում։ Այդ տեխնիկան կանգնած էր ցուցարարներից հա, ասենք մի քանի 100 մետրի վրա։ Եվ Վլադիմիր Գասպարյանը հայտարարում էր, որ լինելու են Վովա Գասպարյանը հայ իր հերթական այս անգամ չգիտեմ այդ իր բոցաշունչ ելույթի մեջ հայտարարել, որ ավելի խիստ են լինել, այսինքն ակնհայտ էր, որ մարդկանց ցուցարարների առողջությանը, առնվազն առողջության, թե ոչ կյանքին, որտեղ էս կրկնում մարտական տեխնիկա էր կանգնած այնտեղ, վտանգ է սպառնում։ Ես ներողություն եմ խնդրում, ձեր ժամանակը սպառվեց։ Պարոն Եգորյան, ասվածը նկատի առնելով որպես փաստաբան, ձեր կարծիքով մենք կարող ենք ինչ-որ հույսեր կապել, որ հատուկ քնչական ծառայության հարուցած քրեական գործը լրագրողների մասնագիտական պարտականությունները խոչընդոտելու, գույքը վնասելու եւ մյուս հոդվածով կարող է ինչ-որ դրական տեղաշարժ ունենալ, հաշվի առնելով, որ այնան պարոն Իոնիսյանը նշեց, մեկն ինչ է քննում այդ տասնյակ լրագրող ների հետ կապված գործը, հակառակ դեպքում ինչպիսի ռեսուրսներ էին ներգրավել, կունենանք ինչ որ արդյունք, թե կլինի այնպես, ինչպես միշտ Հայաստանում նման դեպքերում։ Եվ ինչ է պետք անել, որ այդպես չլինի։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ես կցանկանայի հույսերը եւ դրանցով պայմանավորված կամ դրանցից չկախված գործողությունները տարանջատենք։ Այն, որ միգուցե այսօր հույս չենք կարող ունենալ, որ հատուկ քնչական ծառայությունը վաղը կամ մեկ ամսից կամ մեկ տարուց կպատժի բոլոր այն ոստիկաններին, ովքեր թույլ են տվել պաշտոնական լիազորությունների անցում կամ այլ քրեական օրենսգրքով նախատեսված արարքներ են կատարել, չի նշանակում, որ պետք է այդ ճանապարհով չգնալ։ Սա միանշանակ է, այս փորձվել է բազմիցս, եւ որպես լավագույն օրինակ այս վերջերս, հա, 13-14 թվականի ընթացքում տեղի ունեցած այդ բողոքի ակցիաների, հավաքների արդյունքում, ոստիկանների ոչ իրավաչափ գործողությունների արդյունքում տուժած քաղաքացիների գործերը, մոտավորապես 200-230 գործ, որոնք որ մինչև որս վարվում են եւ այդ գործերով ոստիկանության դեմ հայցերով քաղաքացիներն են մտել, մենք կարող ենք արձանագրել բեկում, ինչ որ մի կետի հասանք, երբ դատարանները սկսեցին արդեն տարբեր խնդիրների, տարբեր հարցերի կապակցությամբ արձանագրել ոստիկանության կողմից կատարված գործողությունները որպես ոչ իրավաչափ եւ բավարարել քաղաքացիների հայցերը կամ հակնդեմ հայցերը, ավելին նաեւ բավարարելով գույքային վնասների փոխհատուցում եւ նաեւ փաստաբանական ծախսերի փոխհատուցում։ Ի վերջո այս ամենը հետեւյալ կոնցեպտի մեջ է տեղավորվում, հասկանուք, ցանկացած իրավունք ժողովրդավարական հասարակությունում պետք է նվաճվի, ցանկացած իրավունք, որը մենք այսօր փորձում ենք սպառել, այն ժամանակին նվաճվել է նույն եվրոպական հասարակության կամ ասենք ամերիկյան հասարակության կողմից։ Մենք եւս այդ իրավունքների նվաճման ճանապարհին ենք եւ այսպես ասած սահմանադրության գործողությունը եւ իրավունքների անմիջական գործողությունը կախված է դրանց նվաճվածության աստիճանից, եւ ժողովուրդը կներեք պետք է հետամուտ լինի այ բոլոր իրավախախտման դեպքերով, անպայման դիմի պատկան մարմիններ, դա կլինի ոստիկանություն, թե անմիջապես դատարան, թե դատախազություն, էական չէ, եւ հետամուտ լինի։ Ես ուղղակի օգտվելով առիթից ցանկանում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում արդեն ձևավորված բազմաթիվ ՀԿ-ներ կան, բոլորին հայտնի են այդ ՀԿ-ները, եւ ժողովուրդը ունի հնարավորություն դիմելու այդ իրավապաշտպան կազմակերպություններին, իրավապաշտպաններին եւ ինչ որ կերպ իրականացնելու այս արշավը ընդդեմ ապօրինության, եւ խնդրում եմ, որպեսզի բոլորը ձեռնամուխ լինեն այդ պայքարին։
Շնորհակալություն, պարոն Դանիելյան, համաձայն եք, որ կա բեկում այդ հարցում, ինչպես նշում է պարոն Եգորյանը, եթե նկատի առնենք, որ մինչ այդ եղած բազմաթիվ գործերով, ասենք, եթե ոստիկանի գործողությունը ոչ իրավաչափ էր ճանաչվել, օրինակ նա աշխատանքից դուրս էր գալիս, չէ, եղան նման դեպքեր, երբ որևէ պատասխանատվություն չէր կրում, հետո մի քանի ամիս անց նույն ոստիկանը նորից անցնում էր աշխատանքի։ Այս դեպքում բեկումի մասին խոսել է խիստ լավատեսական, չէ՞։ Թե իրականում դու ձեր բերած օրինակը շատ փայլուն օրինակ է անօրինականության, երբ որ խոշտանգումների մեջ մեղադրվող ոստիկանը դուրս էր գալի աշխատակից ու գրեական գործը կարճում էին իրավիճակի փոփոխության պատճառով, այսինքն ինքը ոստիկան չէր, չի կարա մարդ խոշտանգի։ Երկու շաբաթ հետո վերականգնվում էր աշխատանքը, ասում էին դատախազությունը պատասխանա, որ գործը կարճել ենք, ամեն ինչ եղել է օրենքի սահմաններում, այն աբսուրդ։ Հիմա ինչ վերաբերում է բեկմանը, հա, եթե չփորձենք, չի ստացվի։ Փաստացի ես գոնե 4 գործ գիտեմ, որ վարչական դատարանով հաղթել են ցուցարարները ոստիկանության անօրինական գործողությունները։ Իհարկե, այն մի քանի 100-ի մեջ դա փոքր մասը, բայց արդեն ինչ-որ բան է։ Արդեն համարյա բալանսը կես-կես է։ Պարզ է, եթե ավարտեցիք, դուք դեռ ժամանակ ունեք, շնորհակալություն, պարոն Սակունց, ամեն դեպքում դուք կարծեք գնում եք հենց այն ճանապարով, բոլոր դեպքերին շատ օպերատիվ արձագանքում եք եւ մշտապես հաղորդումներ եք տալիս եւ կարծեմ հաղորդում եք տվել նաեւ հուլիսի 6-ին արդեն Բաղրամյան պողոտան ազատելու հետ կապված բռնության դեպքերի հետ կապված։ Եկեք ուրեմն այսպես։ Ես կարծում եմ, որ այնքան միամիտի տպավորություն չեմ թողնում, չէ՞, ասենք թե որ դիմում եմ տալիս, հաղորդում եւ այլն եւ այլն։ Եվ իրապես համաձայն եմ գործընկերների հետ, որ պետք է անպայման գոյություն ունեցող ռեսուրսները օգտագործել եւ կիրառել։ Փաստ է, որ մենք Թուրքմենիստան չենք։ Փաստ է, որ մենք Ռուսաստանի Դաշնություն չենք, որտեղ ընդհանրապես որևիցե հավաք կազմակերպել 2-3 հոգու հնարավոր չի։ Ասում եք, այնտեղ հոդված 31-ը Ռուսաստանի Դաշնության Սահմանության, ուրեմն հավաքների ազատության մասին, ուղղակի փակցնում էին մի որոշ ժամանակ անց, ասեցին, ընդհանրապես հիմա դա պատկերացնել շատ դժվար է։ Եվ եթե ոչի բան չանենք, ապա անպայման կդառնանք։ Միանշանակ կդառնանք, այնպես ինչպեսին, որ իմ նշած երկրներն են։ Հետևաբար մենք այս գործողությունը կատարում ենք, որպեսզի ավելի վիճակը չվատանա։ Արդյունքը կա թե չկա։ Նայես թե որ կողմից մոտենաս։ Եթե ես նայում եմ մարտի 1-ի հանցագործությունների բացահայտմանը, եւ որ 10 հոգի սպանվել են, ես բացարձակապես ոչ թե 0, այլ որից է արդյունքի մասին անիմաստ է խոսելը։ Մարտի 1-ին ոստիկանության այդ վախխանալիան եւ բեսպրեձելը ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում մնաց առանց քննության։ Ռոբերտ Քոչյանը, երբ որ հիվանդանոցներն են այցելում իբր վնասվածներ ստացած ոստիկանների հետ հարցը, այդպես էլ մի հատ ցույց չտեսի, որտեղ են այդ վնասվածներ ստացած ոստիկանները, որտեղ են դրանք։ Եվ հիմա ես շատ ճիշտ արձանագրում եմ, որ այս ժամանակ ընդհանրապես իրենք խոստովանեցին, որ որից է մեկը ոստիկան չի վնասվել, առաջընթաց է իհարկե, որ այն ժամանակ ասում էին վնասվածներ են ստացել ու չեն ցույց, հիմա ասում են թե չէ, ընդհանրապես վնասված չկա։ Այսինքն եկեք արձանագրենք հետևյալը, որ քանի դեռ կա հանցագործություններ, որոնք հանրային նշանակություն ունեցող եւ չեն բացահայտված եւ պատասխանատվության չեն ենթարկվել անձին, որոնք այդ հանցագործության մեջ կան եւ մեղավոր են եւ կասկածյալ, իրավիճակի փոփոխման մասին չեն կարող խոսել։ Կարող ենք խոսել երկրորդական, երրորդական նշանակություն ունեցող խնդիրներում, որոշակի ուրեմն փոփոխության մասին, բայց որոնք համակարգային տեսակից ազդեցություն չկա, որտեղ ճիշտ է, ԱՄԵԿ պլյուսը փակվել է, մենք հիմա ԱՄԵԿ պլյուսի տաղավարում այս հաղորդումը վարում ենք, բայց ԱՄԵԿ պլյուսը եթեր դուրս չի գալիս։ Հիմա ԱՄԵԿ պլյուսը աշխատում է, բայց ԱՄԵԿ պլյուսը եթեր դուրս գալու հնարավորություն չունի։ Փոփոխություն կա թե չկա։ Չկա փոփոխություն, որտեղ դուրս չի գալիս, բայց կա այն վիճակը, որ մենք հնարավորություն ունենք աշխատելու այստեղ։ Հիմա դա բավարար է մեզ թե։ Նայած ու համար ի՞նչն է բավարար, հասկանում եք, չէ՞։ Բայց եթե միաժամանակ Վովա Գասպարյանը նշանակում է Արմեն Հակոբյանին ճարտարապետ ռուսիկանության պետ, Արմեն Հակոբյանը, որը քննիչն է Մադաղեսի գործով, ակնհայտ այդ կեղծիքի, ես դա ո՞նց համարեմ։ Ճանապարհային ռուսիկանության ականավոր մասնագետ է։ Այո, ականավոր մասնագետ է, որ միջավայր ներքին անվտանգության ծառայության պետ է նշանակվում։ Մարդը, որը ինքը կատարել է քննություն մի գործի, որը Հայաստանի նույնիսկ դատարան ճանաչել է այդ մարդկանց անմեղ։ Եվ դա բացարձակապես որովհետև իրավական հետևանք չի ունենում։
Հա, խոշտանգումները կոսկողի է, խոշտանգումները իրականացած անձը։ Այսինքն հետևանքն այն է, որ առաջ քաշում է տեղի ունենում։ Կամ վստահել իմ, կամ նին Աշոտ Կարապետյանը, Գրիշա Վերաբյանը գործովական հայտ է եվրոպական դատական արձանագրում է խոշտանգումների փաստը եւ նա Երևանի ոստիկանապետն է։ Դառնում։ Դրանից հետո։ Հասկանու՞մ եք ինչա, այսինքն հիմա ասել որ այդ ունեն այ աղբեր։ Ենթադրենք համակարգային փոփոխություն չկա, քանի դեռ համակարգը հիմնվում է ապօրինություններ թույլ տված անձանց վրա, որոնք նշանակում են կարևոր հանգուցային կետերում, հա? Սա իսկ մնացած որոշումները դրանք նույնիսկ կրկնում։ Ուղղակի մխիթարանքներ են, որ այնուամենայնիվ դեռ լավ հույս կա։ Իսկ հույսը իրապես վերջինն է մեռնում, իսկ մենք այս բոլոր գործողությունները իրականացնում ենք, թեկուզ մեր նաիվ, հա, շատերի համար կարող է թվա։ Իրապես որպեսզի այդ պրեսինգը, բեսպրեզելի պրեսինգը չհասնի Չևեն Աշճան, որը քիչ առաջ նշած երկրներում էր։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան, ձեր գնահատմամբ այս ամենից հետո հաջողվեց իշխանություններին իրավապահ համակարգին ինչ-որ տեղ կոտրել ոգին շարժման կամ հաջողվեց նրանց այդ նպատակը վախեցնելու, ահաբեկելու, թե ընդհակառակ գործընթացը սկսվեց եւ այսօր մենք տեսնում ենք, որ այդ նույն երիտասարդները շատ ավելի գիտակ են, տեղեկացված են իրենց իրավունքների հարցում եւ շատ վճռական են դրանք պաշտպանելու հարցում։ Ինձ թվում է, որ իշխանությունը ցախողվեց այս իմաստով։ Եվ այս սերունդը 90-ականների սերունդը փաստորեն աշխարհ եկած քաղաքական քաղաքացիական մկրտություն անցավ, ազատագրվեց ահագին բաներից, իրենց ծնողներին նույնիսկ ազատագրեց շատ հաճախ, ովքեր մնացել էին այդպես կաշկանդված, եւ այս հանրությանը այլևս կարծում եմ, որ անհնար է խեղճացնել, ընտրակաշարք տալու, վերցնելու պրոցեսներում, ներգրավել, ուրիշի փոխարեն ստիպել կեղծ ստորագրություններ տնել ընտրամատյաններում, քվյար թեկնածպաների, ինչ է, ընտրողների եւ այլն եւ այլն։ Իշխանությունը ծախողվեց խոշոր հաշվով։ Շատ լավատես չէ, ընդամենը մի 5000 հոգին է ամբողջ։ Չէ, չէ, խոսքը 5000 հոգու մասին չէ, ցույցերին 20-30000 հոգի մարդ է մասնակցել, եւ հարցը քանակը չէ, ուշադրություն դարձրեք, որ 20 հոգին, 40 հոգին, նույնիսկ 1 հոգին, այնտեղ գիտեք այդ օրվա առավոտյան ամսի 23-ի առավոտյան որևէ մեկը չի փախել այդ տարածքից։ Ոստիկանությունը ընտրել էր իր խելքով մի այնպիսի ժամ, երբ ամենափոքրաթիվը կլինեն ցուցարարներ, բայց հաշվի չէր առել, որ կմնան նրանք, որոնց ոչ մի ձևով հնարավոր չի լինի այդտեղից հեռացնել։ Քանակը էական չէ։ Եվ այս խնդիրը իսկապես վերաբերվում էր ամբողջ Հայաստանին։ Ոստիկանության մասին կուզեի ասել։ Ուրեմն ոստիկանության բյուջեն վերջին 3 տարիներում աճում է տարեկան 14%-ով։ Վերջին 3 տարում աճել է 50.8%-ով։ Ազգային ավտանգության ծառայության բյուջեն աճել է 3 տարիներին 20-26%-ով։ Հայաստանի հանրապետության բյուջեն աճել է 3-6%-ով։ Սա նշանակում է, որ մենթապետությունը, որը սարքում է Սերժիկ Սարգսյանը եւ զարգացնում է, իր բուրըն զարգացման պրոցեսում է, ինչ տեխնիկա ուզում են ստանում են, ինչքան աշխատող է պետք, գլխականագ է պետք, ուշադրություն դարձրեք, գետնանցումների վրա ոստիկաններ են շարում, մի հատ կնոպկով կարելի է լուսաֆոր տնել, չէ՞, մարդուզ, հանում սրանց, լցնում են, փակել են տալիս, ինչի, այդ գլխականագը իրենց պետք է նախ, պետք եղած ժամանակ օգտագործելու համար, եւ այս մարդկանց իրենց ընտանիքներով ռեժիմը կտրում է սոցիալական, հասարակական, քաղաքական կյանքից, իրենց ընտանիքի անդամները այլևս այսպիսի ցույցերին մասնակցելու զրկված են ըստ էության։ Եվ սա հատուկ քաղաքականություն է պետության կողմից, բյուջեն իրեն ձեռքն է, ազգային ժողովը իրեն ձեռքն է, մեծացնենք ահաբեկման ապարատը, սպառնալիքի ապարատը եւ այլն եւ այլն։ Սա լրջագույն մարտահրավեր է մեր երկրի համար։ Այս սպառնալիքի ապարատի մեծացման հետ կապված այսօրերին տեղեկություններ տարածվեցին, որ շուրջ 100 ակտիվիստների ոստիկանները այցելել են նրանց բնակարաններ եւ կարծեմ պարոն Իոաննիսյան, դուք կոչով էիք հանդես եկել, որպեսզի բոլորին տեսա նկարահանեն եւ դա ներբեռնեն համացան։ Ինչ եք կարծում, ոստիկանությունը առաջիկայում կշարունակի վախեցնել ցնելուն միտված իր այդ գործողությունները եւ որքանով է հնարավոր նման մեթոդներով պայքարել դրա դեմ։ Ես համոզված եմ, որ ոստիկանության գործողությունները կախված կլինեն քաղաքացիների գործողություններից։ Եթե ոստիկանը, չգիտեմ, թաղայինն է, օպերլիազորը, իմանա, որ ինքը մտնել է այս մարդուտուն ինչ որ գյուրնաստատու պատմությամբ, հա, որտեղ բոլոր այդ ակտիվիստներին ինչ որ գյուրնաստատու պատմություններով էին այցելել, հա, այցելել էին մի հաշվանդամիտում, իմանալով թե արդյոք ինքը քշերը մասնակցել է
չգիտեմ, ձեզ կրտուկի թե չէ։ Այցելեին մեկի տուն, ասում էին, բա դու երաշխավոր ես, ուզում ենք իմանանք ոչ ես փախել։ Ինչու, այսինքն, ինչ որ իրոք բան էլի, նենց գյուրնաստատու պատմություններով էին այցելել, եթե ոստիկանը իմանա, որ ինքը տենց այցելու է ակտիվիստի տուն, ոնտեղ իրեն դիմավորեն շատ կոշտ, նախաս ընդհանրապես ոտք չդնես իմ բնակարան, քան չունես դատարանի որոշում, այդ ամեն ինչը նկարահանեն, ուրեմն տեսախցիկով եւ այլն, համոզված եմ, որ 99% դեպքերում ոստիկանները չեն այցելի ուրեմն մարդկանց բնակարաններ։ Դա առաջինը։ Երկրորդը կապված, ես օրինակ շատ համաձայն եմ պարոն Եգորյանի հետ, որովհետեւ եթե քաղաքացիները գնան այդ ճանապարով, եթե քաղաքացիները դատարանում բողոքարկեն ոստիկանության գործողության իրավաչապությունը, որում այն քաղաքացիները, ովքեր ամսի 23-ին ծրվել են, բայց բաժին չեն գնացել, հա, որտեղ այդ քաղաքացիների խաղաղ հավաքի իրավունքն է ոտնահարվել։ Ուրեմն եթե այդ քաղաքացիները գնան, այդ բոլոր նաև բերման ենթարկվածների իհարկե նաև տուժածներ, գնան ուրեմն վարչական դատարան եւ բողոքարկեն ոստիկանության գործողությունների իրավաչապությունը, եթե հատուկ քնչական ծառայություն ներկայացնեն հաղորդումներ, շատ դեպքերում ուղղակի ոստիկանության ակնհայտ հանցագործությունները տեսագրությունով կա, հա, որ ուղղակի ակնհայտ է հանցագործությունը, կոչելը շատ դժվար է, այսինքն եթե տուժողը պահանջի, ինքը հաստատ կարողանա հասնել նրան, որ այստեղ արդարադատություն լինի։ Ոչ մի մակարդակում կհասնի ուրիշ մակարդակում, հա, չհասնի առաջացան դատարանում, կհասնի ասենք վերաքնիչում, վճռաբեկում կամ Ստրասբուրգում, հա, շուտ թե ուշ արդարադատության կարող են մարդիկ հասնել, եթե պայքարեն։ Ուղղակի կարևոր է, որպեսի մարդիկ, հա, ասենց ոնց ասեմ, չներեն ոստիկաններին, չասեն դե լավ է, զահլա չկա։ Հա, շատ կարևոր է, որ մարդիկ, առավելովս կան իրավապաշտպան հասարակական կազմակերպություններ, որոնք փաստաբանական աջակցություն են ցուցաբերում, հա, այսինքն դա այդքան դժվար չէ։ Եթե մարդիկ այդ ճանապարհով գնան, ոստիկանությունը մյուս անգամ շատ ավելի համեստ կպահի իրեն, ես վստահ եմ։ Հնակալցին համեցեք։ Շատ կարևոր հարց է արձանագրում։ Եթե դու զիջում ես եւ համաձայնվում ես իրավունքի խախտմանը, դու քեզ զրկում ես ազատային տարածքից կամ իրավական պետության քո մասից։ Այսինքն, այստեղ ուրիշ որևից է մեխանիզմ, աքսիոմա չկա, այսինքն եթե դու հաշվում ես քո իրավունքի խախտմանը, նա բնավորությունա ձերբերում դառնալ անընդհատ, դառնալ համակարգ։ Այստեղ եւ այդ առումով իրապես առաջին անգամ Հայաստանում դուժ բան եմ ասում, որտեղ դու շատ կարող հաստվեցիք, բա անդադ եղել են, որտեղ քաղաքական ուժերը, որոնք ներկայացված են, ես հիմա ասում եմ հստակ, որոնք բազմիցս անցել են տարբեր իշխանությունների ժամանակ հետապնդումների շարքով, զարմանալին մոռանում են այդ իրավունքների խախտման փաստերը, երբ որ արդեն իրենք դառնում են ինչ-որ իրավիճակի մաս։ Այսօր հասարակությունը այս բողոքների ցույցերի միջոցով նաև դա արձանագրեց, որ որևէ քաղաքական ուժ այլևս բարոյական իր մեջ ուժ չի գտնում հանդես գալու, որպես իրավունքի պաշտպանության նաև կրողը։ Սա շատ կարևոր հանգամանք է, որը իմ կարծիքով մենք այս բողոքի ցույցերի ընթացքում համակարգային մի շարք խնդիրներ արձանագրեցինք, որոնք պետք է ձևակերպվեն մեր օրակարգում եւ հետամուտ լինենք այդ օրակարգային խնդիրների լուծմանը։ Մի շատ կարևոր բան արձանագրվեց, որ քչերն են ուշադրություն դարձնում դրա վրա այս շարժման արդյունքում։ Սա կարծես թե առաջի շարժումն էր, որ իր բնույթով ժողովրդավարական էր։ Մինչև հիմա բոլոր կուսակցական շարժումները եղել են ավտորիտար։ Եղել է լիդեր կամ լավագույն դեպքում մի երկու լիդերներ, երկու երեք, որոնք որ որոշումներ են կայացրել, ժողովուրդը ասել է ուրա ուրա կամ ով դուրը չի եկել, թողե գնացել է։ Այստեղ իրավիճակը փոխվեց, այստեղ կարծես թե փորձում էին մի փոքր ուղղենք պարոն Դանելյան, այնուամենայնիվ ինքը իր ցակումնաբանության մասնակցության առումով ապահովում էր, բայց երբ որ Եվրոպայի միության դրոշների կրողների նկատմամբ այ կատարվեց այդ սահմանափակումը, իրապես ինքը իմիջած նկատենք, որ նաև հենց այդ ժամանակ որոշակի խնդիրներ առաջացավ, հա, իրապես արդեն փոխվել էր, սկզբի մի քանի օրվա մասնակցությամբ, այսինքն այն սկզբի ինքը էվալուացիա ցույց տվեց, ես որ ասում եմ, բանը բացահայտեց համակարգային խնդիրներ, իրապես, հա, դարձյալ այն մականների եվրամիության ներկայներով այդ ամեն ուզում վերջացնեմ, հա, ու հիմա որ ասում ենք ոստիկանները այցելում են ակտիվիստներին եւ այլն, հա, իրանք շշկրված վիճակում են, որովհետեւ առաջ գիտեն կա կուսակցապետ, սրան կճնշես, կտանես կնստացնես տունը, շարժումը կմարի, հիմա չգիտեն ում վրա ճնշում, հա, որտեղ բաց չի, ով է լիդերը, անընդհատ փորձում են լիդեր նշանակել, ինչեր ստացվում 5 հոգով եկեք, 2 հոգով եկեք, ես ու չեր ստացվում, չեն կարող
եմ հասկանալ լիդեր ով։ Որոշակի փուլից սկսած էլ այ լիդերի բացակայությունը կամ այդ հարցում չկողնորոշվելը տարապ շարժման դա էլ մեդալի հակառակ կողմն է։ Ցավոք դա արդեն մեկ այլ բանավեճի թեմա է, մեր վերջին հարցն եմ ուզում ուղղել, քիչ ժամանակ է մնացել։ Առաջիկայում մեզ սպասվում են նոր ընտրություններ, քիչ ժամանակ է մնացել, նաև հանդրակվեն է լինելու։ Ո՞վ է ասում որ հանդրակվեն։ Դուք նկատի ունեք արտահերթ ընտրությունները լինելու։ Չէ, ես նկատի ունեմ հերթական ընտրությունները։ Սահմանադրական բարեփոխումների հանրակրվեն։ Չէ, օր չկա դրան, բայց ենթադրելի է։ Կարծում եք չեն համարձակվի։ Ինչևէ, Սարգսյանը գլխի կընկնի, որ այդ հանրակրվեին մասնակցելու է -4% բնակչության։ Բայց դուք կարծում եք 2005 թվականին նույն բանը եղավ, բայց մեծ մասնակցության թիվ փոխվել է, ցուցարարներն են փոխվել, սերունդը հասունացել, սերունդը ցույց է տվել, որ իր ավակ մատները իրենց տեղում է։ Հիմա էլ այդ սերունդը ցույց տալիս, որ ավակ մատները իրենց տեղում է, այդ մատները կտրողը չի ծնվել դեռ, եւ թող գնան ու խորը մտածեն։ Այդ դրա հետ կապված հարցս հետեւյալն է։ Այս Բաղրամյանի դեպքերը աչքի առջև ունենալով, ի՞նչ է կարծում առաջիկայում իշխանությունը, մինչև ուր կփորձի օգտագործել առաջիկա նշածս միջոցառումներից հետո հնարավոր զարգացումների դեպքում ոստիկանական մահակը, իրավապահ համակարգի մահակը, թե Բաղրամյանից հետո այդ մահակը ըստ էության զգալիորեն թուլացավ։ Համեցեք։ Այստեղ մենք շատ կարևոր մի հատ խնդիր եւս ձևակերպեցինք, որը պետքա մենք հաշվի առնենք։ Առաջի անգամ եւս օրակարգում դրվեց հետեւյալը. Հայաստանի Հանրապետությունը, որ Լևոնը նշեց մենթապետություն ասածը, առնվազն եթե 30,000 կամ 36,000 ոստիկանության ուժերն են, իսկ քո զինված ուժերը արդեն չկա այդ թիվը։ Գիտեմ, բայց գնահատում է, հա, 60-70,000 է ոստիկանության ամբողջ աշխատակազմը։ Ուրեմն տեսեք, եթե նույնիսկ հա, եթե նույնիսկ հիմա տեսեք, առաջի անգամ ի՞նչն է խնդիրը, նույնիսկ թվի չափերը, հա, զինված ուժերի թվականակի հետ համատում ես, տեսնում ես, որ այս իշխանության համար ազգային անվտանգությունը ավելի ստորադասված է, քան թե իր սեփական իշխանության անվտանգությունը։ Սա շատ ֆունդամենտալ խնդիր է։ Այսինքն ռեսուրսները, որը մենք որպես հարկատուներ վճարում ենք, օգտագործվում են մեր իսկ դեմ։ Այս հարցին պետքա ստիպված լինեն պատասխանեն, կամ այս հարցի տակից պետքա, այսպես ասած, դուրս գան։ Սա նշանակում է, որ այո, անհրաժեշտության դեպքում էլի են ուժերը կիրառվել, որտեղ այդ ուժը անգործ չի նստելու։ Պետք է շատ բարձ հասկանան, այդ ուժը անգործ չի նստելու։ Հիմա այդ ուժը արդյոք նման բարոյական քիչ առաջ կարևոր հարց է, որտեղ գիտեք, լիդերներ չկան, լիդերներ են արդեն քաղաքացիները ամեն մեկը իր հերթին։ Եվ այստեղ այս շարժման ամենահզոր կողմը դա է, որ չկա ինչ-որ ցայտուն, ինչ-որ մի հատ խում, որին կարող են լոկալացնել, որ շարժումը մնա, չգիտեմ, դու տեսա քանի սերնդափ, քանի հարթակը, հա, փոփոխվեց իր անձերի թվով, բանը, տեսակով, նկատի ունեմ, հա, բայց ինքը պրոցեսը գնում է, եւ այսօր այն, որ ցույց չկա կամ նստածույց կամ հավաք, դա չի նշանակում, որ դա դադարեց այդ հարթակը կամ այդ տարածքը գոյություն ունենալ, ոչ, բայց իշխանությունը չգիտի ինչ անի։ Եվ իր այդ միակ մեր ուժը քաղաքացիական, դա բարոյազրկումն է իր, որովհետև ինքը իր սովորական մեթոդներով արդեն չի կարող, կամ պետք է բոլորին ուրեմն փակի, կամ բոլորին ամբողջ Հայաստանը հասկացան իրենք, որ այդ հա, ուզում եմ ասեմ, այստեղ մենք ունենք բավական լուրջ հարց, որպեսզի մենք կարողանանք այդ հարցադրումը, որ իրապես ձեր սեփական անվտանգությունը ապահով է, ավելի կարևոր է, քան ձեր հրճակած անվտանգության, չգիտեմ, խնդիրը, որի համար իբր թե դուք հրաժարվում եք ասոցիացիան համաձայնագրից եւ մտնում ես բոլորի միակ այդտեղ, ինքը փուչիկ է, փուչիկ է կոնկրետ թվերով եւ կոնկրետ իրավիճակով։ Մեր անելիքը պետք է լինի իհարկե հասնել դրան այդ շահարկման բացառմանը, այսինքն որպեսզի այդ շահարկումները հղում կատարել է իբր հանուն անվտանգության պետք է հաշտվենք եւ այլն, դառնա ոչ միայն որոշակի մարդկանց համար անիմաստ, այլ հասարակության համար անիմաստ, եւ դա իհարկե գործողությունն է ենթադրում։ Շնորհակալություն այս հարցի հետ կապված, կխնդրեմ բոլոր բանախոսներին ձեր ամփոփիչ խոսքը արդեն ասեք, համեցեք։ Նախ այս կապակցությամբ շարժման ուժ, հավաքի ուժ և առհասարակ ժողովրդի լիդերների ֆակտորը ես կցանկանամ այլ տեսանկյունից քննարկել, հա, կա իշխանություն, որը ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության պատկանում է ժողովրդին, իշխանության տերը ժողովուրդն է,
Իմ կարծիքով այդ տիրոջ զգացողությունը յուրաքանչյուրի եւ նրանց հավաքական մտքի մեջ ծնում է հաջողությունը, կլինի դա շարժման, իշխանափոխության, թե հանրաքվեի, էական չի։ Այդ գիտակցությունն է իմ կարծիքով բացառապես հնարավոր դարձրել անկախ մնացած այլ կարծիքներից Բաղրամյան պողոտան, ասենք, չգիտեմ, երկու շաբաթով փակելը։ Ես հունիսի սկզբին մի էպիզոդ եմ ուղակի հիշում, մի պահ ինձ բռնեցի այն մտքի վրա, որ մոտապես երևի մի 20-30 մարդ կար երեկոյան ժամեր, ու ըստ էության ոչինչ չարժեր այդ Բաղրամյանը բացել է։ Բայց հստակ էր մի բան, որ իշխանության տերը ասել էր այս փողոցը փակել։ Վերջ, անկախ դրանից առաջ այդ ուժով բացվել էր թե ոչ, բայց այդ տիրոջ խոսքը այդ պահին գործում էր։ Եվ այդ ժողովուրդը, այո, այո։ Եվ այս որը իդեպ մի քանի օր հետո այն ամենայնիվ չգործեց, բայց ինչև է, ձեր ամբողջ խոսքը, ձեր արդեն ժամանակը մեզ սպառվում է։ Որ իրենց տուն ուղարկողը չի ծնվել, ինքը որոշում է գալ, որոշում է գնալ, ոնց ուզի այնպես կանի, սա կարևոր տեղաշարժ։ Այդ ուրիշ հարց է եւ շատ կարևոր է, որ գնեք ձեր ասածը նկատեմ, ուրիշ հարց է, որ հետո ծրվեց, թե ոչ, այդ էական չի։ Կարևորը, որ ժողովուրդը ժամանակ առ ժամանակ արդեն այս վերջի 2 տարիների, 3 տարիների ընթացքում իրացնում է այս կարևորագույն իշխանությունը, թեկուզ ոչ այն համակարգային արդյունավետությամբ, ոչ ինչ-որ վերջնական խնդիրների լուծ, բայց այսպես է լինում, երեխան մեկ քայլից է սկսում քայլել, հետո երկրորդ, միանգամից չի վազում։ Կարևորը, որ մենք դրան զուգակցենք նաև իրավական պայքարը, կարևորը, որ մենք ժողովուրդը ստանձնի հենց այդ այն ֆունկցիան, որը փորձում է այդ իշխանությունը յուրացրած եւ առանց ժողովրդի համաձայնության այն իրացնող խումբը ստանձնել, հա, այդ կուկլավոդի ֆունկցիան։ Սա ժողովուրդը պետք է իրացնի։ Իրականացնի հավաք, դրանից հետո իր իրավունքների խախտման կապակցությամբ դիմի իրավական միջոցներ, հետո նորից հավաք, մյուս պահանջը, մյուս այս շատ նորմալ տենդենսը շատ պահելու, այո, շատ դրական տենդենս է, եւ ասեմ, որ իմ համոզմամբ այդ իշխանությունը ժողովրդի կամքից առայժմ անկախ եւ հակառակ իրականացնող խումբը գտնվում է արդեն նահանջի մեջ եւ հիմա դիտարկվում է ավելի շատ այս ժողովրդի առաջխաղացումն ու այս էպոպեան, ժողովրդավարական այս պրոցեսը պետք է զարգանա առաջիկայում։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ուզում եմ որ բոլորս թափ գիտակցեն, որ այսօրվա 2015 թվականի քաղաքացին, Հայաստանի քաղաքացին նախ շատ ավելի ուժեղ է բոլոր առումներով, քան 10 թվի կամ 5 թվի կամ 2000 թվի Հայաստանի քաղաքացին։ Ինքը նաև շատ ավելի ուժեղ է այս պայքարներում, քան Ռուսաստանի կամ Ադրբեջանի քաղաքացին, հա։ Մենք բարեբախտաբար մի քիչ ավելի լավ վիճակում ենք հայտնվել, քան Ռուսաստանի քաղաքացին կամ Եվրոպա կամ Ադրբեջանի քաղաքացին, որովհետև տեսեք, Հայաստանի իշխանությունները, թեև պրոռուսական կուրս են բռնել, գնում են դեպի Ռուսաստան, չգիտեմ, այդ ոնց են իրանք պատկերացնում, ոնց է արտահայտվում, բայց փողը միջև հիմա ստանում են գրանտները, դրամաշնորներ, արտոնյալ վարկերը եւ այլն, ամեն ինչը ստանում են Եվրոպայից։ Եվրոպան դրա դիմաց ինչ-որ տարական բաներ է պահանջում, հա։ Նույն ոստիկանությունը տարեկան 5 միլիարդ դրամի չափով գրանտներ է ստանում եվրոպական մարմիններից, ԵԱՀԿ-ից, Ամերիկայի դեսպանատնից, հա, նույն ոստիկանությունը, որ սաղին գրանտակեր է անվանում, ինքն էլ է գրանտեր ստանում։ Եվ բարեփոխվում է։ Եվ բարեփոխվում։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ եթե մենք գնում ենք իրավական ճանապարհով, այս կամ այն դատարանում մենք շուտ թե ուշ հաղթում ենք որպես կան, որովհետև մենք ճիշտ ենք, և ոստիկանությունը ստիպված է լինելու ինչ-որ բաներ անել, որպիսի շարունակի, որպիսի ինչ-որ բան ցույց տա, որպիսի շարունակի այդ գրանտները ստանալ, թե ոստիկանության գրանտները, թե առհասարակ մյուս այդ բոլոր գրանտները, դրամաշնորները, որպիսի ստանան։ Այսինքն սա մենք պետք է օգտագործենք մեր օգտին։ Բացի այդ, հիմա բոլորս, հա, եթե 10-15 տարի առաջ շատ դժվար էր ինչ-որ բան ապացուցել է, հիմա ամեն ինչ փաստագրվում է տեսախցիկներով, հա, սա շատ հեշտ է։ Եվ վերջինը, ինչը շատ կարևոր է հենց այս դեպքի մասով, այս դեպքում անգամ ոստիկանությունը չհամարձակվեց մնդել,
որ քաղաքացիները ոստիկանությանը թեկուզ մատով կպնեն կամ որևիցե ագրեսիա են դրսևորել, սա նշանակում է, որ մենք անգամ ապացուցելու կարիք չունենք, որ մենք խաղաղ հավաք ենք իրականացրել, որը ոստիկանություն դադարեցրել, անգամ դա ապացուցելու կարիքը չկա։ Այսինքն պետք է ընդամենը մտնել, ասել, այ մենք խաղաղ հավաք ենք անդրել, ոստիկանությունը մեզ ցրել է, խնդրում եմ, որ մեր իրավունքները, չգիտեմ, խախտումը ճանաչվի, որ մեղավորները պատրաստվեն եւ այլն։ Այսինքն շատ ավելի հեշտ է լինելու ընդհանրապես ապացուցելու մեր անմեղությունը կամ մեր ճշմարտացիությունը ապացուցելու հարց անգամ չի կանգնում, է սա, եւ սա է, որ պետք է քաղաքացիներին հույս տա այդ իրավական ճանապարհով գնալ, որովհետեւ այդ իրավական ճանապարհը պտղաբեր է, եւ ամեն մի քաղաքացի, ով բոլոր հնարավոր ատյաններով կբողոքարկի ոստիկանության հանցագործությունները, ես վստահեցնում եմ, ինքը կկանխի բազմաթիվ այլ հանցագործություններ։ Մեկ այլ ոստիկան հետո շատ անգամներ կմտածի, արժե արդյոք այս հանցագործությունը անել, թե չէ։ Բարձր շնորհակալություն, պարոն Դանիլյան, դուք ևս այդքան լավատես եք։ Հիացած եմ գործընկերներից լավատեսությամբ, ուղղակի ուզում եմ վերհիշենք թե հարցը որն էր ձեր տված, իսկ հարցը հետևյալն էր, ընտրությունների ժամանակ արդյոք մեր քաղաքացին ուրիշ քաղաքացի կհարցեն թե ինչ։ Հա, ես ևս ադումով ուզում եմ ասեմ, որ այդքան լավատես չեմ, որովհետև ընտրությունների ժամանակ իհայտ են գալու քաղաքական ուժերը ու կուսակցությունները, որոնց հետ իշխանությունը արդեն գիտի ինչպես պետք է վարվի, որոնք որ հիմնականում, ինչպես ցույց տվեց հենց այս շարժումը, վարկաբեկված են ժողովրդի շրջանում, եւ ժամանակ է պետք, որ այս սերունդը, այս քաղաքական քաղաքացիական շարժումը, որ ձևավորվում է, սկսի ծնել իրական կուսակցություններ, իրական գաղափարախոսություններ։ Դրա համար ժամանակ է պետք, ես այդքան լավատես չեմ, որ մոտակա ընտրություններում ինչ-որ բան շատ լուրջ փոխվել է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես պիտի ուրախությամբ հայտնեմ, որ ոստիկանության համակարգում բացի մենթերը իսկական ոստիկաններ էլ կան, եւ շնորհակալությունս նրանց, ովքեր իրենց պարտականությունների մեջ են եւ օրինապահ են։ Մի քանի դեպքի մասին իմացա, որ թույլ էին տվել այդ բռնագրաված հեռախոսների միջից չիպերը հանել եւ չէին վերցրել, եւ այդ վիդեոները բաները ահագին պահպանվել են։ Այդպիսի մարդիկ էլ կան, նրանք իսկական ոստիկաններ են, այսինքն մենք բառը որ օգտագործում եմ եւ խրախուսում եմ բոլորին օգտագործել, դա պիտի օգտագործվի անօրեն ոստիկանի հասցեին, այսինքն մեր հարգերը ուտող եւ մեր դեմ անօրինություններ կատարողների մասին է խոսքը, եւ այդ մենթապետությունը պիտի քանդել իհարկե։ Առաջիկայի միջոցին կլինի վիճակը։ Ես կարծում եմ, որ ավելի վատ չի լինի, քան նախորդ ընտրությունների եւ հանրակրվեների ժամանակ հանրության այսպես թե այնպես կարեցածի չափով ցույց տված պատկերը։ Իշխանությունը անհամեմատ թույլ է լինելու առաջիկա ընտրություններին, քան եղել է 13 թվականի նախագահականի, խորհրդարանականի եւ նույնիսկ այդ կեղծված 2005-ի հանրակրվեի ժամանակ։ Ես չեմ կարծում ոչ մի կերպ, որ ավելի վատ են, ավելի է հաջողելու անօրեն իշխանությունը մեր իշխանության զավթման այս գործընթացների մեջ։ Չեմ կարծում, որ հրաշալի ինչ-որ իդեալական բան է լինելու, եւ սա ես լավատեսություն չեմ համարում, կոնկրետ հենվում եմ օրինակների վրա, թե ինչպես Սերժ Սարգսյանը նույնիսկ իրենց թվերով խայտարակ պարտություն կրեց 13 թվականին մի շարք տեղամասերում, որտեղ քաղաքացիական հասարակության կողմից կոշտ հսկողություն կար, եւ կարողացան կեղձիկներով լրացնել այդ թվերը, բերել հասցնել ինչ-որ մի 53% կարծես թե։ Հանրակրվեին բոյկոտ բացարձակ, սա իմ անձնական դիրքորոշումն է, ոչ մի քննարկում ռեժիմի հետ, ոչ մի բովանդակային քննարկում, այս բարբերությունը փոխենք, Սերժ Սարգսյանի տրոյական ցին, պետք է ուրեմն դռնից դուրս քշվի, ինչպես ներս է քշվել։ Սա է, շնորհակալություն։ Ձեզ ևս շնորհակալություն։ Մեկ նախադասություն ավարտվել է մեր հաղորդում արդեն։ Ես ուզում եմ մագիստրանով ավարտենք եւ ընտրություններին, եւ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում վերջնական որոշում կայացնողը ժողովուրդն է։ Եթե ժողովուրդը հասունացավ եւ որոշեց, որ չպետք է անցկացվի այս հանրակրվեն կամ այս ընտրությունը, այս կերպ պետք է անցկացվի, այդպես էլ կլինի վերջ։ Լավ, շնորհակալություն, այսքանով թույլ տվեք ավարտել այսօրվա մեր բանավեճը։ Հիշեցնեմ, որ այսօրվա բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բացասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը։ Մինչ նոր հանդիպում։ Thank you.